Նախորդային ֆակտոր կետեմ գրել էր, որ սեպտեմբերի 21-ին անկախության տոնի միջոցառմանը։ Կառավարությունը 600 միլիոն դրամ է հատկացրել եւ Հանրապետության հրապարակում ելույթ է ունենալու նաեւ ՌԱԲԻՍ-ի արքա Սպիտակցի Հայկոն Հայկ Ղևոնդյանը։ Դա պարզել էին վարչապետի աշխատակազմի հայտարարագրած գնման մրցույթի հրավերից։ Հրապարակ 13 մանրամասներ են հայտին դարձել, թե ինչպես է ծագել Սպիտակցի Հայկոյին գլխավոր հրապարակում երկացնելու գաղափարը։ Պարզվում է, որ օրեր առաջ Նիկոլ Փաշինյանը Տավուշում հերթական կերուխումի է մասնակցել ոստիկանապետ Վահե Ղազարյանի հրավերով։ Քեֆը ծաղկեցրել է Սպիտակցի Հայկոյին եւ վարչապետն այնքան է գինովցած եղել, որ հենց տեղում երկչին խոստացել է սեպտեմբերի 21-ին դու երկելու ես Հանրապետության հրապարակում։ Ներկաները կարծել են թե դա կատակ է, բայց որքան մեծ է եղել բոլորի զարմանքը, երբ գնումների թղթում տեսել են Հայկ Ղևոնդյանի անուն ազգանունը։ Առավել մանրամասն հրապարակետեմի այսօրվա համարում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։